هرجع لعرينا كسنر بعرف تس مثلا بوغيخ كاب مثلا لايف وربسي ياسم بور مرتي ماكيتسنر إلى كان أصطوما إن إلى زيك ما ناكتيا شاد خاغاخ نورمال أكتيا إن إلى كان أصطوم كان شلوف مارت كانت أزاتوتان هرابارك كان شلوف مارت كانت باي كارلو بيتوتانا كورتان مان تانوخ أيس أرهافير كبيرو إشخانوتسون نريدم Ինչպես նաև հանուն Հայաստանի եւ Արցախի Հայաստանի պետական դրոշներով մարդիկ շրջում էին քաղաքով կանչելով մարդկանց ազատության հրապարակ այսքանը եւ ունեին դիմացից գնացող մեքենա, որը բարձր հնչեցնում էր երաշխություն, շատ հայտնի, հա, Զարթնիկ լավը ազգային երգը եւ այդ պայմաններում ամեն ինչ խաղաղ, ոչ մի ապօրինություններ տղաները չէին անում։ Մոտավորապես երևի Կորյուն Աբովյան խաչմերուկին ոստիկանները, կարմիր բերետավորները լկտիաբար ուղղակի խուլիգանական ոճով հարձակվեցին տղաների վրա, մի քանիսին նրանցից հաջողվեց ձերպակալել, բերման ենթարկել։ Մենք հիմա ճշտում ենք, թե որ ոստիկանական բաժանմունքներում են գտնվում նրանք։ Նորից եմ ուզում շեշտել, տղաները որևէ ապօրինի գործողություն չէին անում, նույնիսկ Ես ապօրինի էլ չասեմ, որևէ սադրանքին մոտիկ որևէ գործողություն չի արվել, քանի որ որոշվել էր, որ ցերեկվա ժամին իրականացվում է ընդամենը իրազեկման ակցիա Հայաստանի պետական խորհրդանիշով դրոշներով։ Տղաները շրջում էին մոտոցիկլետներով, դիմացից ուղեկցում էր մեքենա։ Մեքենայի մեջից բռնի կերպով ուշք իրարելով ուղղակի դուրս բերեցին վարորդին, Բարձրի կողքին գտնվող անձանց, նորից եմ կրկնում, ուղղակի մոտոցիկլետների հետևից մի պատ չհասնելով, իրենց կատաղությունը, խուլիգանական վարքագիծը բավարարելու նպատակով գնացին բերման ենթարկեցին այդ տղաներին, ինչպես նաև մոտոցիկլավարներից մեկին թե երկուսին։ Հիմա տղաներից մնացածը վերադառնում են ազատության հրապարակ, որպեսզի հասկանանք, ինչն էր հարցը, որովհետև մենք լայվով հետևում էինք, որևէ խնդիր չկա։ Որևէ առիթ չկար ուշք իրարելու, որևէ օրինական առիթ չկար։ Սրա համար պատասխան են տալու նաև ոստիկանությունը, եթե սրանց թվում է, որ ինչ-որ բիրտ ուժով հնարավոր է կանգնեցնել, հա, ցասում է մարդկանց, հնարավոր է կոտրել մարդկանց հաստատակամությունը, նրանք չարաչար ստանգում են, որովհետև Հայաստանի Հանրապետության քաղաքացին դուրս է եկել հանուն իր երկրի եւ հանուն իր ընտանիքի, հանուն իր ընտանիքի անվտանգության։ Հայաստանի Հանրապետությունը պետք է լինի, Հայաստանի Հանրապետությունը կարգերը որոշողը Հայաստանի քաղաքացին է, եւ որևէ ոստիկանական ուժ կամ այլ որևէ բիրտ ուժ չի կարող դիմակայել, չի կարող կանգնել քաղաքացու դիմաց։ Քաղաքացին է որոշելու, քաղաքացու հաղթանակը շատ մոտ է եւ այն լինելու է։ Դա ցանկանայի իշխանությունը, գիրարի ուժ թե չգիրարի։ Այսքանն էի ուզում այս պայն ասել։ Մենք նաեւ հավելյալ կտեղեկացնենք ոստիկանական գործողությունների մասին եւ տղաներին, տղաների վիճակի մասին, բայց նաեւ բաստողնելուց հետո կտեղեկացնենք։